Գնացեք դեպի ակունքները եւ ապրեք հայկական տներում, խորհուրդ է տալիս «Հայկական տուն» նախագծի հեղինակային խումբը՝ ներկայացնելով իր 1,5 տարվա աշխատանքը։ Քաղաքաշինության կոմիտեի, Ճարտարապետության համալսարանի եւ «Մոնախ» ընկերության համատեղ նախաձեռնության արդյունքը հայկական ավանդական տների նախագծերի այս պատկերագիրքն է, որում ամբողջացել է Դիլիջանի, Գորիսի, Ստեփանավանի եւ Աշտարակի քաղաքային միջավայրը։ Վերջնանպատակը նախագծերը ՏԻՄ մարմիններին հասցնելն է, որ մարդիկ հենց դրանցով առաջնորդվեն իրենց երազանքի տունը կառուցելիս։ Տպաքանակը որոշելիս հաշվի ենք առնել, թե տվյալ տարածաշրջանում քանի բնակավայր կա, որտեղ կարող են կիրառելի լինել այս նախագծերը։ Նախագծին մասնակից ուսանողներին տրվել է ստեղծագործական առավելագույն ազատություն։ Դասախոսները չեն միջամտել նրանց աշխատանքին, խրախուսելով ուսանողական հայացքի թարմությունն ու ազատությունը։ Արդյունքը ոգեշնչում է մանավանդ երիտասարդներին, իսկ նախաձեռնողները փաստում են՝ սա ընդամենը սկիզբն է։ Մենք ստեղծեցինք տուն գորիսեցու համար, այսինքն իդեալական գորիսեցու տուն, որը իմ կարծիքով մեր ժամանակներում իդեալական տուն է տվյալ տարածաշրջանի համար։ Գիւղացին տուն է սարքում պատահական ձևի, ինչ որ քարը քարի վրա, բայց կարելի է գեղեցիկ սարքել։ Սա սկիզբ է ամեն ինչի։ Հեղինակային խմբի անդամներն, ի դեպ, չեն բացառում, որ հայկական տան լավագույն նմուշները կօգտագործվեն նաև Երևանի Նոյ ազգագրական թաղամասում։ Նունե Ալեքսանյան, Ռոմիկ Խաչատրյան, Օրակարգ։